Ողջույն, խոսելու եմ այսօր կենսակտիվ սննդային հավելում տաուրին։ Այս է, ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից, արտիկուլ 1540, ակտիվացնում է եռանդը և լցնում էներգիայով, բարձրացնում է ֆիզիկական տոկունությունը և կենտրոնացման մակարդակը, ամրացնում է սրտանոթային և նյարդային համակարգերը, աջակցում է աչքի առողջությանը, կարգավորվում է արյան շաքարի մակարդակը, օպտիմալ դեղաչափը 610 միլիգրամ մեկ պատիճում, 60 պատիճ մեկ փաթեթում։ Տաուրինը ունի բարենպաստ ազդեցություն օրգանիզմի վրա, արագացնում է օրգանիզմում նյութափոխանակության գործընթացները, կարգավորում է արյան մեջ խոլեստերինի մակարդակը, ավելացնում էներգիա, հատկապես սպորտով զբաղվելիս, երկարատև օգտագործման դեպքում բարելավում է արյան միկրոշրջանառությունը աչքի հյուսվածքներում։ Այն կարող եք օգտագործել կիրառման եղանակը մեծահասակները ընդունում են մեկ պատիճ օրական երկու անգամ ուտելիս, ընդունման տևողությունը մեկ ամիս։ Հակացուցումներ կան անհատական անհանդուրժողականության, արտադրանքի բաղադրիչների նկատմամբ, հղիության և կրծքով կերակրող մայրերին օգտագործելուց առաջ խորհուրդ է տրվում խորհրդակցել բժշկի հետ, իսկ բաղադրության մեջ տաուրին, տավարի ժելատին, պատիճի կեղև, ուրեմն հակաարմյան միջոցներ, մագնեզիումի ստեարատ։ Ահա, ինքը այսպիսի պատիճներ ունի իր մեջ, ահա, նայեք, կարելի ասել թափանցիկ։ Լինքը կտեղադրեմ նկարագրության բաժնում, ինքներդ կցանկանաք ձեռք բերեք, իսկ ավելին իմանալու համար չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն։ Առայժմ։